не подскажете, где здесь можно вкусно покушать? А кстати, Дебор Харгетчил Харчет, Чирасам, Ереванум Бортага Настасац, Телу Хамегалина. Հայերենը լասացի։ Չէ, ռուսերեն բնականաբար։ Հայերեն ասեի, չհասկանա ինչ խոսի։ Ոնց, այսինքն հարցն անպատասխան թողնել։ Չէ, հարցին պատասխանում ա, բայց հայերեն։ Ինչի՞ ես այդպես ասում։ Էլի սկսեցիր դու։ Շատ ես ծանրացնում։ Ինչ այլազգիները Երևանում շատացել են, ամեն ինչ թանկացել ա։ Հնարավոր չի միտեղ գնալ ու իրենց չհանդիպել։ Ինչ կա դրա մեջ։ Հայաստանը երբեք բազմազգ երկիր չի եղել, բայց հիմա ի վիճակի է հյուրեր ընդունել։ Մեր բոլորի հաշվին մեզանից բան չի գնում։ Դու չես նկատում, որ կյանքը էլ առաջվանը չի։ Ես մենակ մի բան գիտեմ, որ հայերը բախտի ճակատագրի բերումով ծրված են եղել աշխարհով մեկ, ու եթե մեր հայրենակիցներին ընդունեին այնպես, ինչպես դու, ինչ կլիներ մեր վիճակը։ Դրա համար ամեն մեկը պետք է մնա իր հայրենիքում։ Շատերը եղեռնի պատճառով են փախել, պատսպարվել այլ երկրներում։ Նրանց էլ նույնը կասեիր։ Պետք է հանդուրժող լինել ու հաշվի առնել, որ ոչ ոք հենց այնպես իր երկիրը, իր տունը, իր ընկերներին չի թողնի։ Այստեղ ժամանած այլազգի հյուրերին պետք է ուշադրի լինենք, որպեսզի օգնենք հաղթահարեն բարդությունները։ Լավ, եկեք գնանք դասի, որ չուշանանք։ Մարկոսյանը չի սիրում, որ ուշանում են։ Ես Մարկոսյանից ձենցն է արդեն տեսնել։ Ո՞վ է ինչիներ ունի։ Եթե այդպես է պետք է օգնել։ Ես պատրաստ եմ, բայց Մարկոսյան ինչ գիտեք, հենց մեզ տեսնի ժպտա, ձևացնի, որ ամեն ինչ կարգին է։ Ես այնպես կանեմ, որ կասի, եկեք։ Լավ, լավ։ Երեխեք ջան, գնացեք լսարան, ես հիմա կգամ։ Ինչ Մարկոսյան, ում հետ էիք խոսում։ Չհասկացա։ Սխալ հարց ա տալիս։ Դուք ինձ լսեք, ինչ-որ խնդիր ունեք։ Հիմա ավելի շատ չհասկացա։ Իբր դու ճիշտ հարց տվեցիր։ Միակ երկուսդ էլ սուս մնացեք։ Ընկեր Մարկոսյան, ուղղակի նկատեցինք, որ նյարդային եք նեղված, հոբան չի եղել։ Չէ, ոչինչ չի եղել, գնացեք լսա։ Մենք ուզում ենք օգնել, եթե պետք լինենք, խնդրում եմ ասեք։ Լավ, լավ, բայց հիմա գնացեք լսարան։ Հավատացիք։ Իհարկե չէ։ Հաստատ Իվան եղել էր։ Բոլորիս միշտ ինքն է օգնում, հիմա էլ մեր հերթն է։ Բարև ձեզ նորից, նստեք։ Ինչ որ մեկը ինձ կհուշի, որն էր այսօրվա թեման։ Ինկեր Մարկոսյան, այնպես չէր եղել, որ դուք թեման մոռանայիք։ Ինչ ա պատահել, ասեք էլի։ Լավ, գուցե իրոք կարողանաք ինձ օգտակար լինել։ Ես վարձով բնակարան եմ փնտրում, պիտի ազատեմ եմ բնակարանը, որտեղ հիմա ապրում եմ։ Տեսակ, ես ասում էի, չէ, պաճարը օտար ազգիններն են, եկել հիմա մենք ենք տուժում, մարդիկ վարձով բնակարան չեն գտնում։ Քեզ էր սենց մի բան էր պետք։ Նորից մի սկսիր, ընկեր Մարկոսյանը կարող է ուրիշ պատճառով է հանձնում իր հին բնակարանը։ Սա ինչ խոսակցություն է, ով ինձ կբացատրի։ Արմենը մեր բոլոր անհաջողությունների մեջ մեղադրում է վերջերս մեր երկրի ժամանած օտարազգիներին։ Չնայած մեկ-մեկ թվում է, թե Արմենը իրոք ճիշտ է։ Սեփական անհաջողությունների մեջ պիտի մեղադրենք միայն ինքներս մեզ։ Բայց Արմենի ասածի մեջ էլ ճշմարտություն կա։ Օտարազգին ինչ մեղք ունի, երբ որ մենք վազում ենք շահի հետևից։ Երբ որ հաշվի չենք առնում մեկս մյուսի դժվարությունը, երբ որ հոգ չենք տանում իրար համար։ Բայց եթե իրենք չգային։ Իրենց գալը չի խնդիրը։ Խնդիրը մեր մեջ է։ Անկախ նրանից մեր կողքին կան օտարազգիներ թե չկան։ Սա է մեր պատկերը, մեր դեմքը։ Բայց բոլորը չեն, չէ՞ այդպեսի։ Չէ, իհարկե չէ։ Դրականն ավելի շատ է։ Բայց մենք սիրում ենք կենտրոնանալ վատի վրա։ Այդ դա պիտի փոխենք մեր մեջ։ Հենց դա։
Ալո։ Այո, ես եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Այս այլ այն դրականը, որի մասին հենց նոր խոսում էի։ Բնակարանը գտնվեց։ Արմեն, հիմա ինչ, որ փողոցում օտարազգին քեզ մի հարցնա։ Հայերենով ես պատասխանելու։ Չէ, իր լեզվով կպատասխանեմ, բայց վերջում էր կավելացնել, որ հայերեն է սովորի։ Ամեն դեպքում ամենահին լեզուներից մեկն է, չէ։ Անուղել ես արմ, բայց մի քիչ էլ դրական տեղաշարժ կա։ Երկար ենք էստեղ նստելու։ Մի քիչ էլ սպասենք։ Ինչին ենք սպասում։ Չգիտեմ, չես հասկանում, չգիտեմ։ Երբ էլ գնանք նույնն է լինելու։ Չեն կարող ժամերով էստեղ նստել ու սպասել։ Ոնց կընթունեն ինձ այսքանից հետո։ Կուսում հիմա երևի մտածում են, որ ես Էական չի թե ինչ են մտածում։ Դու իրավունք ունես վերականգնելու դասերդ։ Իմ անմեղությունը ապացուցվեց։ Բայց միևնույն է, բոլորի աչքին ես հանցագործեմ։ Կապացուցես, որ այդպես չի։ Արի, չեմ թողնի այստեղ նստես ու տարապես։ Ասում են բաց են թողել դատարանի դահլիճից։ Բայց հաստատ ինքը չի եղել, թե ուղղակի չեն կարողացել մեղավորությունն ապացուցել։ Լսել եմ, որ կաշառել են ու ազատել։ Ինչ ահավոր է։ Հիմա կարող է իրապխարը նույշի մեղատրեն։ Մարդու կյանքի հետ է խաղում ախար։ Հիմա էլ կարող է մեզ հետ մեր կողքին սովորելու։ Էդ ինչ եք էտեղ քննարկում։ Ոչ մի բան եք, Էր Հովանիսյան։ Մի ծանոթից ենք խոսում, ուշադրություն մի դարձրեք։ Ձեզ էլ թվում է չեմ հասկանում։ Նարեկին եք, չէ՞ քննարկում։ Ես գիտեմ, որ նրան ազատ են արձակել ու նա այսօրվանից վերադառնալու է դասերին։ Ուրեմն ճիշտ է, հա՞։ Շատ վատ է, մեզ չեն էլ հարցրել, ուզում ենք շարունակել իր հետ սովորել, թե չէ։ Նարեկի անմեղությունը ապացուցված է։ Ինչ ճանապարով։ Իրավական, աղջիկ ջան։ Վստահ եք, ընկեր Հովանիսյան։ Նարեկ, արի։ Բարև ձեզ, կարելի է, ընկեր Հովանիսյան։ Բարև, Նարեկ ջան։ Ուրախ եմ, որ ի տարբերություն ընկերոջդ դեռ հիշում ես ուշացած ներս մտնելու կարգը։ Կներեք, ընկեր Հովանիսյան, ուղղակի մի քիչ խառն էի։ Նստեք երկուսդ էլ։ Ընկեր Հովանիսյան, ես կարող եմ գնալ։ Ես էլ չեմ ուզում նստել դասին։ Չհասկացա։ Էլի մարդ կա, որ չի ուզում։ Երկուսիցդ բացատրություն եմ պահանջում։ Ամեն ինչ պարզ է։ Պետք չի, ես կգնեմ, դուք մնացեք։ Նարեկ, ես թույլ չտվեցի, որ դու դուրս գաս։ Երեխեք, ես ինչ եք անում։ Մեր Նարեկն է, բան չի փոխվել։ Իրան մեղադրում են ֆինանսական կեղծարարությունների մեջ։ Ոնց կարելի է ուրիշներից գողանալ։ Ես ոչինչ չի արել։ Ծրագրի մեջ սխալ եղել, ես ժամանակից հուշացել եմ բանկի աշխատողներին։ Իրանք ուշադրություն չդարձրեցին։ Արդյունքում ամեն ինչ բարդացավ, մեղադրեցին ինձ։ Որովհետև այդպես հեշտ էր։ Նարեկ, կարծում եմ դու պարտավոր չես բացատրություն տալ։ Դու օրենքի առաջ մաքուր ես, և դա ապացուցված է։
Բայց ընկեր Հովանիսյան, մարդն իրավունք ունի երկրորդ հնարավորության, անգամ եթե մեղավոր են լինի, զղջումը ափսոսանքը ինչի համար են։ Չի կարելի կուրորեն մեղադրել։ Մեզանից ոչ ոք չգիտի, թե ինչ կլինի նրա հետ վաղը։ Ոչ ոք ապահովագրված չէ։ Իսկ ներողամտությունը ամենակարևոր հատկանիշներից մեկն է, որը երբեք չպիտի մոռանանք։ Երբեք։ Ընկեր Հովանեսյան, ես հասկանում եմ քո ընկերներիս։ Այստեղ գալուց առաջ էլ գիտեի, որ հնարավոր է այսպես լինի։ Դրա համար պատրաստ եմ գնալ, որ իրանց նեղություն չտամ։ Նարեկ, սպասի։ Մի գնա, կներես, մենք չափնանցանք։ Մենք պիտի օգնենք, որ մոռանաս կատարվածը։ Ոչ թե, ամեն առիթով երեսով տանք։ Բայց դուք ինքներդ կարող եք մոռանալ։ Հաբա ինչ են անելու։ Համարենք, որ մի ամիս արձակուրդ էիր գնացել։ Արի։ Ինչ ես ուզում ինձանից? Ինչի շուտ չէիր ասում? Ինչ ասեի, այդքան հպարտանալու բանա, որ գայի պատմեի բոլորին։ Հպարտանալու չի, բայց ամաչելու էլ չի։ Դու չես հասկանում ինձ համար ինչ դժվար է, երբ մայրս բոլորիդ ոտքի տակն է սրբում։ Ես գալիս եմ համալսարան, մտնում եմ լսարաններ, իմանալով, որ մամաս մեզից առաջ արդեն եղել է այդտեղ ու մաքրել։ Հա ինչ կա դրա մեջ, դա էլ է աշխատանք։ Եթե կուրսում իմանան, որ մաքրին մամաս է, կսկսեն ձեռ առնել ինձ։ Թող փորձեն, հենց այսօր էլ կիմանան, ու թող փորձի ինչ-որ մեկը մի ավելորդ բան ասել։ Գժվել ես, հանկարծ չասես ոչ մեկի։ Չի կարելի ծնողից ամաչել։ Քեզացի ոչ մեկի չասես այդ մասին, իսկ եթե հանկարծ ինչ-որ մեկն իմանա, դու ձեռքից ես չես պրծնի։ Աշոտ, ես ինչ ես անդրամադիր։ Բանա աղել։ Չէ, ինչի։ Հեչ, ուղակի երեկվանից մի տեսակա, ոչ մեկիս է չի խոսում։ Գոնե տանը տնեցիների հետ շփվում ես։ Ինչ ա աղել, ինչ եք սենց խառը։ Հեչ, ուզում ենք անկեղծ լինես մեր հետ։ Եթե ինչ-որ բան կա, որ ձեզ չի ասում, ուրեմն այդպես ա ճիշտ գտնում։ Մի խառնա։ Ուղղակի թաքցնել իմ ասկը չեմ ասկում։ Մեկա իմացվելու է։ Ինչ դեր իմացվելու։ Նստեք, նստեք, տեղավորվեք։ Բարի օր, երեխաներ։ Այսօր շատ հետաքրքիր թեմա ենք ունենալու։ Արշակունիներն ենք այսօր ասկում, չէ։ Ըհը։ Ոնց խոստացել էի, շատ հետաքրքիր փաստեր են լինելու։ Հա, հետաքրքիր փաստերը այսօր մեր կուրսում շատ են։ Հա։ Ինչ նկատի ունես? Աշոտը կասի երևի։ Աշոտ, ինչ ա եղել? Զգուշ մի քիչ։ Հեշտ չեն մաքրում, որ դու էլ կեղտոտում ես։ Մաքրող իրա մաման ա, կուզի կեղտոտի, կուզի չէ։ Thank you.
Դա ինչի է թաքցրել։ Նա վիրացնողի ծամաչում է ցեզ վերաբերմունքի արժանի։ Ինքը պետք է հասկանա, որ սխալ է անում։ Ինչ որ մեկը ինձ կբացատրի, ինչ այստեղ կատարվում։ Ես իհարկե հասկացա ձեր զրույցից, բայց կուզեի ավելի կոնկրետ հասկանալ։ Ես կպատմեմ։ Լսում եմ։ Աշոտի մաման միամիս անթուրվել է համալսարան, աշխատում է որպես մաքրուհի։ Հետո ինչ։ Հետո այն, որ Աշոտը թաքցրել է մեզանից այդ կնոջը։ Բոլորով կանգնած ենք եղել, տեսել է, նույնիսկ չի մոտեցել։ Մենք այսօր ենք իմացել, ու անկեղծ ասած շատ հիասթափված ենք։ Ոնց կարա մարդ իր ծնողից ամաչի։ Դրա համար էլ ուզում ենք, որ մեր վերաբերմունքից դա ինքը հասկանա։ Թող դաս լինի, հասկանա, որ չի կարելի։ Ձեզ թվում է, որ դուք Աշոտին հենց նոր դա հասկացրեցիք։ Հա՞։ Հակառակը, դուք ապացուցեցիք, որ Աշոտը ճիշտ էր, երբ թաքցնում էր ձեզնից ճշմարտությունը։ Դուք սկսեցիք ծաղրել, ծիծաղել, հեգնել։ Դրա համար էլ ինքը թաքցնում էր այդ ամեն ինչը ձեզնից։ Հիմա ինչ անենք, ընկեր Ավագյան։ Ինչ Ավագյան, դաս ավարտվեց։ Չէ, մենք որոշեցինք արշակունիներին հաջորդ դասին անդրադառնալ, իսկ հիմա շատ ավելի կարևոր հարց ունենք։ Կներես։ Մենք չենք ուզում։ Ավելի ճիշտ, մենք լրիվ ուրիշ բան էինք ուզում ու թարս ստացվեց։ Ընկերներդ չէին ուզում քեզ նեղացնել, ընդամենը ուզում էին, որ դու մի պարզ ճշմարտություն հասկանաս։ Մեր ծնողները աշխատում են մեզ համար, մեզ լավագույնով ապահովելու համար։ Ու դրանով միայն պետք է հպարտանալ։ Թույլ մի տուր, որ մայրդ ամաչի իր արած աշխատանքից, ու թևաթափ լինի կամ հիասթափվի այն մտքից, որ դու իր համար ամաչում ես։ Իսկ ընկերներդ, ընկերներդ քեզ սիրում են ոչ թե քո ծնողների աշխատանքի համար, այլ ընդամենը, որովհետև դու լավ մարդ ես։ Բայց ես լավ մարդ եմ այսքանից հետո։ Ինձ համար բան չի փոխվել։ Ինձ համար էլ, ոնց կայիր իմ ընկերը, այդպես էլ մնացել ես։ Կարևորը, որ հասկանաս սխալդ։ Վստահ եմ, մենք կարող ենք այս միջադեպը մոռանալ։ Բայց ոնց որ բախտները չբերեց։ Դասին դեռ 20 րոպե կա։ Էնպես որ անցանք լսարան։ Կյանքի դասերը իհարկե շատ լավ բան է, բայց գոյություն ունի նաև պատմություն, որը պետք է շատ լավ սերտենք։ Էնպես որ անցանք լսարան։ Գիտեք արդեն, պատերազմը, գիշերը նորից կրակոցներ են եղել, սահմանին անհանգիստ է։ Առավոտից էլ ենք կարդում։ Հնարավոր չի կտրվել լրահոսից։ Մեր սխալն հենց դրանում է, մենք պիտի թողնենք այս լուրերը ու գործենք։ Ինչ կարող ենք անել։ Պետք է սկսել անհրաժեշտ իրեր հավաքել,
դեղորայք սնունդ, տակակ հուստ։ Պետք է հայտարարություն տեղադրենք, որ մարդիկ սկսեն հավաքել։ Դուք իրոք մտածում եք, որ ամենամեծ օգնությունը էի տա։ Մենակ այդ կարանք անենք։ Դրանով կարանք օգտակար լինենք։ Մենք կարանք օգտակար լինենք առաջնագծում։ Մենք, չէ, ես կամավորագրվելու եմ, չգիտեմ մյուսները ո՞նց։ Ես եմ պատրաստ։ Ես էլ։ Դու, բայց աղջիկներին չի կարելի։ Հայաստանի պատմության մեջ շատ դրվագներ կան, երբ կանայք տղամարդկանց հավասար պայքարել են մեր հողի համար։ Հա, բայց նաև պիտի չմոռանանք, որ թիկունքը պետք է ամուր պահել։ Ինչ իմաստ ունի թիկունքը, եթե առաջնագիծը հանկարծ թուլանա։ Պետք չէ այդպես մտածել։ Բոլորս մեր անելիքն ունենք։ Դու ինչ ես դուր։ Ինչ ասեմ։ Ինձ թվում էր առաջիններից պիտի լիներ, իրով ուզեր կամավորագրվել։ Ինչի՞, որովհետև հայրս առաջին արցախյանի զոհերից է, թե որ եղբայրս 44-օրյա պատերազմի զոհերից է։ Չես ուզում շարունակել նրանց կիսատ թողած գործը։ Իրենք իրենց գործը կիսատ չեն թողել, մենք ենք կիսատ թողել իրենց գործը։ Մենք չենք ասում, որ դու պարտավոր ես։ Մենք բոլորս ենք պարտավոր։ Հա, բայց եթե որևէ մեկ այլ որոշումը կայացնում, մեղադրել չի կարելի։ Ուղղակի մտածում ենք, որ պապայիդ ու եղբորը օրինակով։ Էրիկա, էլի, ձեզանից ոչ ոք չգիտի իմ ապրումները։ Լավ կներես, մի նեղացի։ Ուղղակի արի հիմա այդ գնանք լսարան։ Հիմա մենք պետք է համախմբված լինենք։ Բոլորը սպասում են, որ ես պետք է առաջին կամավորների շարքում լինեմ։ Դու կարող ես թիկունքում կամավորական աշխատանքներ անել։ Հայրենիքի պաշտպանությունը մենակ առաջնագիծը չի։ Դուք էլ չեք հասկանում ինչ եք ասում։ Լրեք ու սովորեք լսել իրար։ Եթե միջև հիմա չեիք պատկերացնում, կարող եմ ասել, որ այս սա է խուճապը։ Դուք չեք կարողանում կառավարել սեփական էմոցիաները։ Ընկեր Սիմոնյան, ուրեմն դուք ասեք, որևէ մեկ իրավունք ունի մեղադրել դիմացին ինչ կամավորագրվելու համար։ Ոնց չես հասկանում, ես չեմ մեղադրում, ուղղակի անսպասելի էր իմ համար։ Պետ չի ճնշել ոչ ոքի, եթե նույնիսկ քո սպասելիքները չեն արդարացել։ Յուրաքանչյուրի սպարտքն է լծվել հայրենիքի պաշտպանության գործին։ Մենք մեր հայրենիքի խաղաղություն ենք պարտք։ Մենք երջանիկ օրեր ենք պարտք։ Մենք պիտի վերադարձնենք մեր հողը։ Յուրաքանչյուրս մեր տարբերակն ունենք այդ պարտքը տալու համար։ Բարև ձեզ, ինկեր Սիմոնյան։ Կարելի է նստել։ Նստենք։ Ես ուզում եմ հիշեցնել յուրաքանչյուրիդ, որ պատերազմական իրավիճակներում ամենակարևորը պահպանել սառնասրտություն և սպասել։ Ինչին սպասենք։ Եթե բոլորը անկանոն հավաքվեք ու գնաք սահման, դուք կարող եք խանգարել զինվորականներին։ Անկանոն խմբերը ավելի շատ խանգարում են, քան օգնում, նրանք կարող են թիրախանդիսանալ։ Հիմա ինչ, ոչինչ չանենք։ Հիմա պիտի թիկունքը ամուր պահենք։ Ոնց արդեն որոշել էինք, կհավաքագրենք անհրաժեշտ իրերը, իսկ եթե մարդկային ռեսուրսների կարիք լինի, առաջինը ես եմ կամավորագրվելու։ Գներս, ես չէի ուզում, որ դու քեզ վազգաս, չէի ուզում ճնշել քեզ։ Ձեզանից յուրաքանչյուրը սիրում է մեր հայրենիքը, դրանում ոչ մի կասկած չկա։ Երբեք չմեղադրեք իրար։ Առավել ևս մատնացույց չանեք իրար, որ դուք կամավորագրվել եք, իսկ նա ոչ, որ դուք ավելի հայրենասեր եք, քան նա։ Հայրենասիրությունը չափան միավոր չունի, շատ ու քիչ չի լինում։ Կամ սիրում ես քո հայրենիքը,
կամ չէ։ Լսեք, լսեք ինչ են գրել։ Հայրենիքի պաշտպանողական մարտերի արդյունքում հայոց բանակը ետ է մղել թշնամուն, պահպանելով մեր երկրի սահմանների անդորը։